Սիրիայի ճգնաժամը հայոց հոգևոր մայրաքաղաք է բերել քրիստոնեական տարբեր եկեղեցիների ներկայացուցիչների։ Եկել են եկեղեցիների համաշխարհային խորհրդի ղեկավար կազմը, անդամներ, քույր եկեղեցիների ներկայացուցիչներ, մասնակցելու ճգնաժամը Սիրիայում մարտահրավերներ հավատքի համայնքների համար միջազգային խորհրդակցությանը։ Հանդիպմանը մասնակցում էր նաև Հայաստանի կառավարության ղեկավարը։ Հայ առաքելական եկեղեցին հյուրընկալել է խորհրդակցությունը Գարեգին II Ամենայն Հայոց կաթողիկոսի համանախագահության շրջանակում։ Գարեգին II կաթողիկոսը կառույցի նախագահ է ընտրվել առաջիկա 8 տարիների համար։ Հավաքին մասնակցում էին Մերձավոր Արևելքից, Սիրիայից, Ռուսաստանի Դաշնությունից, Միացյալ Նահանգներից և Եվրոպայի տարբեր երկրներից այս առիթով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին ժամանած քրիստոնեական եկեղեցիների ներկայացուցիչներ, Մայր Աթոռի միաբաններ, քաղաքական հասարակական գործիչներ։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին զորակցում է հակամարտությունները խաղաղ կարգավորելու բոլոր ջանքերին, դատապարտելով ցանկացած բռնարարք, որ իրականացվում է հանուն հավատքի կամ Աստծո անունից։ Այս մասին հայտարարեց Գարեգին II Ամենայն Հայոց կաթողիկոսը ճգնաժամը Սիրիայում մարտահրավերներ հավատքի համայնքների համար թեմայով համաժողովի ընթացքում։ Եթե բավարարվում է իշխում իսլամ ու քրիստոնեական հավատքի բազմապատկանացումը, ովքեր ներկայացան բանը, ովքեցին հայաստանը։ Մենք փորձում ենք ակնհայտ դիներով մեծավոր ծառայության դասաշրջանում շարունակող ճգնաժամը։ Հավատքյան ձգտում ու հանձնվումը քրիստոնեական հավատքի ոգին և բազմատարյան ժառանգության արդյունք։ Մենք ուրախ, որ Սիրիայի մատով քրիստոնյաների և պատերազմի դժվարությունները կրող բոլոր մարդկանց միջակայքը կարեկցանքի և պատասխանատվության դրսևորման խաղաղության աստղում ձգտումով քննարկման առարկա է պետական և հասարակական տարբեր հարթակներում։ Սիրիայում ծագած պատերազմը կրոնական երանգ չունի, բոլոր հանդիպումների ժամանակ կրկնում է Դամասկոսի թեմի առաջնորդ Արմաշ եպիսկոպոսն Ալբանդյանը, հորդորելով զգուշորեն մոտենալ խնդրին։ Նա նկատի ունի, որ հայ համայնքը ապրում, գործում ու հարգանք է վայելում Սիրիայում։ Ավելի ուշ, սակայն, նկատվեցին հենց քրիստոնեական համայնքների հանդեպ բռնություններ։ Խնդրին անդրադառնում են Դամասկոսի թեմի առաջնորդ Արմաշ Սրբազանն ու եկեղեցիների համաշխարհային խորհրդի քարտուղար Ուլավ Թվեյթը։ Ուզական այս ճգնաժամ արդեն 3.5 տարի է, ինքնին գրոնական ոևը մեկ միտում և գրոնական ոևը մեկ մեկնագետ չունի առայսօր, սակայն դժբախտաբար մարդիկ օգտագործում են ծայրահեղ, ուրեմն իսլամիստներ օգտագործեն այս գրոնական ճիղը։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը բազում նախաձեռնություններով է հանդես եկել Սիրիայի ժողովրդին սատարելու համար։ Այս համաժողովի նպատակը նորից հասկանալ, թե ինչ կարող ենք անել օգնելու համար սիրիացիներին։ Աղոթում ենք միմյանց համար։ Հակամարտությունը իրականում ոչ թե կրոնի, այլ իշխանության մասին է։ Իսկ սկզբանե խնդիր է եղել, թե որ ուժն է կառավարելու Սիրիայում, բայց հիմա տեսնում ենք բազմաթիվ խմբեր են հանդես գալիս, որոնց թվում նաև կրոնական։ Սիրիայում հայ համայնքի համար խնդիրներ է հրահրում Թուրքիան, շեշտում է պատմաբան Նիկոլայ Հովանիսյանը։ Նա ահազանգում է, որ հայկական համայնքները մերձավոր արևելքում աղետալի իրավիճակում են։ Հիմա մեծ վտանգ է ներկայացնում այստեղ այն հանգամանքը, որ փորձ է արվում հատկապես հայ համայնքները դուրս մղել մերձավոր արևելքից, և այդտեղ շատ գլխավոր դեր է կատարում Թուրքիան, որտեղ Թուրքիայի համար ինքը դիտում է, որ իր համար վտանգավոր է, որ իր մոտ հարևանությամբ, օրինակ ասենք Սիրիան անմիջական հարևան է, այնտեղ գտնվում են հայկական համայնքներ, իսկ այդ հայկական համայնքները դրա ցեղասպանության մեր զոհերի ժառանգորդներն են։ Մենք մեծ ցավ ենք ապրում, երբ ականատես ենք լինում մերձավոր արևելքում և հատկապես Սիրիայում տևական ժամանակ ընթացող ներքաղաքական ճգնաժամին։ Սիրիական ճգնաժամը, որի ընթացքում առկա էին նաև կրոնական ծայրահեղության դրսևորումներ, քրիստոնեական եկեղեցիների համար ևս ցավալի հետևանք ունեցավ, երբ փորձ էր արվում հակամարտությանը կրոնական բնույթ հաղորդել։ Ցանկացած նման փորձ դատապարտելի է, քանի որ մենք համոզված ենք, որ բոլոր կրոնները խաղաղություն են քարոզում, նշեց կառավարության ղեկավարը։
Եկեղեցիների համաշխարհային խորհրդի կենտրոնական կոմիտեի անդամ Վիգեն Արքեպիսկոպոս Այքազյանն ու Մայր Աթոռի միջեկեղեցական հարաբերությունների գրասենյակի ղեկավար Հովակիմ Եպիսկոպոս Մանուկյանն անդրադարձան եկեղեցիների դերին հակամարտության խաղաղ կարգավորման հարցում։ Եկեղեցիները հոնդի շատ մեծ թեր ունին հրավիրելու պետությունները, որպեսզի իրենց նպաստը բերեն խաղաղ միջոցներով լուծելու համար խնդիրը։ Եկեղեցիները մինչև այս պահուս այդ ուղղությամբ հաջողած են, և կգարձեմ, եթե չեմ սխալ, Միացյալ Ազգերու գազմագերբության հայտարարությունը, թե եթե ամերիկան չարձակեցավ Սուրիայի վրա, ադիկա տեսակմը եկեղեցիներու ասոցիացիան դագմնալով և կամ իրենց ճնշումով։ Մենք պետք է հասկանանք իրական կյանքում ինչ վիճակ են քրիստոնյաները և ինչի կարիք ունեն։ Եվ այստեղ ավելի պիտի նախանձախնդիր ունենք, որով որպես քրիստոնյաներ մենք կոչված ենք կանգնելու մեր հոգևոր եղբայրների կողքին։ Եկեղեցու դերը կամուրջներ կառուցելու և տարապող մարդկանց ցավը մեղմելու հարցում թեմայի մասին խոսեց Սիրիայի հարցերով ՄԱԿ-ի և Արաբական երկրների լիգայի գրասենյակի հատուկ ներկայացուցիչ Անտուան Լահամը։ Նա ներկայացրեց իրավիճակներ, երկխոսության նողված ջանքեր։ Քննարկման մասնակիցները հանդիպման երկրորդ օրը կմասնակցեն Էկումենի կաղոտքի կայցելեն ցիցեռնակաբերդ։ Աննա Թամրազյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։